Վարչապետի պաշտոնակատար Կարեն Կարապետյանի և պատգամավոր Նիկոլ Փաշինյանի այսօր առավոտ նախատեսված հանդիպումը չկայացավ։ Գիշերը Կարեն Կարապետյանը հայտարարություն տարածեց, որ Փաշինյանը միակողմանի առաջադրել է նոր պահանջներ՝ հանդիպման ձևաչափի, օրակարգի և լուսաբանման վերաբերյալ։ Փաշինյանն ինքն էլ այդ մասին հայտնեց իր Facebook-յան էջում։ Վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Կարեն Կարապետյանին, ազգային ժողովի նախագահ Հարա Բաբլոյանին և ՀԿ խմբակցության ղեկավար Վարան Բաղդասարյանին առաջարկել են, որ այդ բանակցությունները շարունակվեն վաղը 3 գումարած 3 ֆորմատով։ Մեր պնդմամբ այս փուլի բանակցային պրոցեսը նույնպես կարող է վերաբերվել միայն մեր առաջադրած 4 կետերին, որոնցից մեկը արդեն իրագործվել է։ Կարեն Կարապետյանը Փաշինյանի առաջարկը ոչ թե բանակցություն կամ երկխոսություն, այլ բացառապես սեփական տեսակետն ու օրակարգը հնչեցնել է համարում, ընդհուպ միջև մյուս կողմի փոխարեն բանակցողներին որոշելով։ Այսօր առավոտյան 3 լրատվամիջոցների տված հարցազրույցում վարչապետի պաշտոնակատարը նշեց, որ ընդունելի չէ ժողովրդի թեկնածուի ընտրության ձևի առաջարկությունը։ Ես որևէ մի երկիր չգիտեմ, որտեղ ժողովրդի ընտրած թեկնածուն այդպես է ընտրվում։ Դրա համար գոյություն են ընտրություններ։ Այնտեղ կան մեր քաղաքացիները, որոնք դժգոհ են, բայց ոնց չափենք, այդ քաղաքացիները ուզում են Նիկոլ Փաշինյանին, մեկ այլ քաղաքացիները ուզում են մեկ այլ թեկնածուին, և ինչպես մենք վարվենք, որն է հայտանիշը։ Մենք չենք կարող, հասկանում եք, սուբյեկտիվ հատվածներ ստեղծել, որով ասենք, ես ժողովրդի ընտրյալն եմ, այս հատվածի ընտրյալն եմ, այն մյուս հատվածի ընտրյալն եմ, և այլն։ Չի կարելի, հասկանում եք, սենց ուլտիմատիվ ասել, սա պետք չլինի, նա պետք լինի, ով է դա որոշում, մի տարբերակը որոշելու, դա ընտրությունն է, գուցե նրան, ում որ Նիկոլ Փաշինյանը չի սիրում, մի զանգված սիրում է, և հակառակը, հիմա հակառակը կողմն էլ դուս գասի, այս կուսակցությունը պետք է վերացնենք, հասկանում ենք մենք ինչին ենք ուզում գնանք, դիկտատուրային ենք ուզում գնանք, ուզում ենք թելադրանքին գնանք։ Կարեն Կարապետյանն առաջարկում է անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ, նա դիմել է Հայաստանի նախագահին, խորհրդարանական և արտախորհրդարանական քաղաքական ուժերի լայն սպեկտրի մասնակցությամբ հանդիպումներ կազմակերպելու, քննարկելու ստեղծվածներ քաղաքական իրավիճակն ու գտնելու հնարավոր հանգուցալուծման ուղիներ։ Ընդ որում նշել եմ, որ որևէ փակ օրակարգ չկա, ընդհուպ, եթե քաղաքական կուսակցությունները կհամաձայնվեն, արտահերթ ընտրություններ։ Որևէ սահմանափակում չկա, թող քաղաքական ուժերը հանդիպեն, որպեսզի այնպես չլինի, որ մի քաղաքական ուժի թելադրանքով է, կամքով է։ Սահմանադրության օրենքների դաշտից չենք կարող դուրս գալ, շեշտում է Կարեն Կարապետյանը, իսկ օրենքն ասում է, որ ժողովրդի ընտրյալն ընտրվում է ընտրություններով, ոչ թե մի քաղաքական ուժի թելադրանքով կամ հրապարակում։ Կարեն Կարապետյանը հասարակությանը ստապության կոչ է անում, ապակայուն վիճակը չի կարող ուխտ տալ մեր երկրին։ Խնդրում եմ մեր բոլոր քաղաքացիներին, տատիկներին, պապիկներին, ծնողներին, երեխաներին, ուսանողներին մաքսիմալ ստապ մտածել, ինչ ենք մենք ուզում։ Ես շատ եմ գնահատում և հարգում մեր քաղաքացիների կամքն ու կարծիքը և դժգոհությունը, ըստ դրա արդեն մենք համապատասխան արձագանք տվել ենք, բավարարվել են կետեր, մենք հայտարարում ենք քաղաքացիական օրակարգ, մենք հայտարարում ենք, որ քաղաքական ուժերը նստելու են, խոսալու են, թողնենք, թող քաղաքական ուժերը նստեն, պայմանավորվեն, մեկս մյուսի վրա չճնշենք։ Հայտարարություն է տարածել նախագահ Արմեն Սարգսյանը, նա ափսոսանք է հայտնել, որ Կարեն Կարապետյանի և Նիկոլ Փաշինյանի բանակցություններն ընդհատվել են։ Երկիրը և մեր երիտասարդ ժողովրդավարությունը գտնվում են լուրջ քննության առջև։ Մտահոգ ստեղծված դրությամբ այսօրվանից սկսում եմ խորհրդակցություններ խորհրդարանական և արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչների հետ, քննարկելու երկրում ստեղծված վիճակը և դրանից դուրս գալու ուղիները։ Հուսով եմ, համատեղ ջանքերով մեզ կհաջողվի փոխմբռնման ոգով գտնել հնարավոր հանգուցալուծման ուղիները։ Բարգավաճ Հայաստան, Լուսավոր Հայաստան և Հանրապետություն կուսակցությունները առավոտյան միացան Փաշինյանին, իսկ հանրապետական խմբակցությունը նիստ հրավիրեց։ Նիստից հետո խմբակցության ղեկավարը հայտարարեց. Մենք ազգային ժողովում մեծամասնություն ենք, եւ մենք որոշում Հայաստան մեր թեկնածուի շուրջ։ Կարեն Կարապետյանը այսօր վարչապետի պաշտոնակատարն է եւ նա կատարում է իր աշխատանքը։ Տարաձայնություններ կան բաղադրեցին։ Բացարձակապես։ Ազնիվ Կարապետյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Ելքխմբակցությունը կառաջադրի Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը վարչապետի պաշտոնում, հայտարարել է ազգային ժողովի պատգամավոր ելքխմբակցության անդամ Էդմոն Մարուկյանը։ Նրա խոսքով Փաշինյանի ընտրվելու համար պետք է 53 ձայն։ Ելք և Ծառուկյան խմբակցությունները միասին ապահովում են 40 ձայն, եւս 13 ձայն կփորձենք ստանալ ՀՀԿ-ից եւ ՀՅԴ-ից, ասել է Էդմոն Մարուկյանը։
Պլանավորված հանդիպման չեղարկումից հետո Նիկոլ Փաշինյանը 3 Facebook-ում հայտարարեց. Պլանները փոխվում են եւ 19-ի փոխարեն ժամը 11-ին դարձյալ հավաքվում են Հանրապետության հրապարակում։ Այդ ժամից վերսկսում են գործողություններ, դարձյալ կփակվեն փողոցներ եւ կլինեն դասադուլներ։ Ժամը 11:00-ից հավաքվել Հանրապետության հրապարակում եւ իրավիճակը քննարկելու եւ մեր հետագա անելիքները որոշելու։ Հրապարակում Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց անելիքները, այնուհետև երթաշարժվեց Մաշտոցի պողոտայով։ Այդ ընթացքում արդեն փակ էին Աշակունյաց պողոտան, Կարեգին Նժդեհի հրապարակը, Հալաբյան Կիևյան խաչմերուկները։ Ցուցարարները փակեցին Վազգեն Սարգսյան փողոցը, ոստիկանությունը սկսեց բանակցել, որպեսզի բացեն ճանապարհն ու կայանված զրահատեխնիկան առաջ շարժվի։ Կեսօրին ոստիկանությունը զրահատեխնիկա, փշալարեր, տեղափոխող մեքենաներ, ոստիկանական ուժեր եւ այլ տեխնիկա տեղափոխեց Մելիք Ադամյան փողոց հանրապետական կուսակցության գրասենյակի մոտ։ Այդ ժամանակ ոստիկանությունը սկսեց շրջափակել նաեւ կառավարության գլխավոր շենքը։ Երթը շարունակվեց Չարեն Սայատնովա, այնուհետեւ Ալեք Մանուկյան, Նարդոս փողոցներով։ Երթի ընթացքում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ակցիաներ են տեղի ունենում նաեւ Արթիկում, Քաջարանում։ Նոյեմբերյանի մի քանի դպրոցներ դասադուլ են հայտարարել փակե ապարանի մայրուղին։ Այդ ընթացքում ուսանողները փակեցին Արշակունյաց, Գրիգոր Լուսավորիչ փողոցների խաչմերուկները բոլոր կողմերից, փակեն նաև Կարեգին Նժդեհ հրապարակի հարակից փողոցները, դրանց մի մասը փակվել են բեռնատարներով։ Երթևեկությունը կատվածահար էր նաև Բարեկամության մետրոյի հարակից փողոցներում, ավելի ուշ ցուցարարները բացեցին ճանապարհը միայն թաղման թափորի համար։ Նիկոլ Փաշինյանը եւ երթի մասնակիցները դադար տվեցին Խորենացի փողոցում, որպիսի հանգստանան։ Այդ ընթացքում քաղաքացիները բեռնատարներով, մարդատար մեքենաներով փակեցին Չարբախտ տանող ճանապարհները։ Շիրակի փողոցում երթևեկությունն ընդհանրապես կանգնել է, փակել նաեւ Ծիծեռնակաբերդի խճուղին։ Փաշինյանը պարբերաբար երթի մասնակիցներին հիշեցնում է, ժամը 19-ին հավաքվում են Հանրապետության հրապարակում։ Նունե Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Հայաստանի սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարի պաշտոնակատար Հրաչի Արոստոմյանը հրաժարական է տվել։ Այս մասին Facebook-ի իր էջում գրառում է արել նախարարի պաշտոնակատարը։ Նա մասնավորապես գրել է. «Գիտակցելով պահի օրհասականությունն ու Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու պատասխանատվությունը Հայաստանի պետականության առջև, ես հրաժարական եմ տալիս սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարի պաշտոնակատարի պաշտոնից. Որպես ԲՀԿ համակիր ես պաշտպանում եմ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի համազգային մոբիլիզացիայի մասին կոչին եւ անձամբ դուրս եմ գալիս փողոց։ Բոլոր մարզիկներին ու մարզաշխարհի ներկայացուցիչներին վստահեցնում եմ, այսօր Հայաստանի դրոշը Հանրապետության հրապարակում մեր ժողովրդի գլխավերևում ծածանելու ժամանակն է։ Իմ հանրապետական եւ դաշնակցական գործընկերներին հորդորում եմ առանց տատանցելու միանալ ժողովրդին եւ ենթարկվել նրա պահանջներին։ Այս պահին ոչինչ ավելի կարեւոր չէ, քան մեր հայրենիքի համար անցնցում եւ խաղաղ ելք գտնելը։ Իմ խորին համոզմամբ այդ ելքը հրապարակում է ժողովրդի կողքին։ Մեջբերման ավարտ։ Սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունը կոչ է անում Կարեն Կարապետյանին վայր դնել լիազորությունները, այս մասին ասում է կուսակցության հայտարարությունում։ Սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունը համաժողովրթական շարժման առաջին սկորերից, լինելով ընդվզող քաղաքացիների շարքերում, կոչ է անում Վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Կարեն Կարապետյանին վայր դնել լիազորություններն ու խորհրդարանի քաղաքական մեծամասնությանը պարտադրել ընտրել ժողովրդի թեկնածուին իբրև ժամանակավոր կառավարության ղեկավար։ Մնացյալ բոլոր քայլերը կարող են հանգեցնել անվերադարձ եւ վտանգավոր հետևանքների։ Մինչ երկրում քաղաքական ճգնաժամի վերջնական հանգուցալուծումը հնչակյան կուսակցությունը շարունակելու է մնալ ընդվզող մեր հայրենակիցների շարքերում, ասվում է հաղորդագրությունում։ Նախագահ Արմեն Սարգսյանը շարունակում է խորհրդակցություններն ու հեռախոսազրույցները խորհրդարանական եւ արտախորհրդարանական քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ, քննարկելով երկրում ստեղծված իրավիճակը եւ հանգուցալուծման ուղիները։ Այդ մասին հայտնում են Հայաստանի նախագահի գրասենյակից։ Ավելի վաղ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը հանդես է եկել հայտարարությամբ, ասելով, որ սկսում է խորհրդակցություններ խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչների հետ, քննարկելու երկրում ստեղծված վիճակը եւ դրանից դուրս գալու ուղիները։ Արծրուն Հովանիսյանը իր Facebook-յան էջում գրառում է արել, որում ասված է. «Հարգելի լրատվամիջոցներ, հաշվի առնելով ճանապարհների դժվար անցանելիությունը, զինված ուժերի կառավարման եւ մարտունակության ապահովման բնականոն գործընթացը ապահովելու համար օգտագործվում է ուղաթիռ»։
Խնդրում եմ ապա տեղեկատվություն չտարածել։ Երկրում տեղի ունեցող իրադարձությունների կապակցությամբ կոչով է հանդես եկել ազգային ժողովի պատգամավոր Ֆելիքս Ցոլակյանը։ Հարգելի քաղաքացիներ, վերջին օրերին ստեղծված իրավիճակն անխոս մտահոգիչ է յուրաքանչյուրիս համար։ Կողմերին կոչ եմ անում ցուցաբերել զսպվածություն եւ սառնասրտություն։ Ոչ մի կերպ չգնալ բախումների, այն կարող է անդառնալի հետևանքների պատճառ դառնալ։ Խաղաղ ցուցարարների դեմ բռնության որևէ դրսևորում անընդունելի եմ համարում, ասված է հայտարարության մեջ։ Ժամը 11-ից Գյումրու Թատերական հրապարակից քայլեր թե մեկնարկել։ Ես երեկ եմ հրաժարվել Հայաստանի Հանրապետության վաստակավոր մանկավարժի պատվավոր կոչումից։ Ես արդեն հանգիստ եմ եւ խաղաղ։ Ես չէի կարող նայել այն կադրերը, թե ինչպես իմ ազգի, իմ ժողովրդի երիտասարդների խոշտանգում էին։ Որպես ես չէի կարող այլևս նայել իմ սովորողների աչքերին։ Հարգելի պարոն Խաչատրյան, մենք բոլորս խնդրում, հորդորում եւ պահանջում ենք, որ ոչ մի դպրոցի դուռ չփակվի, բռնի կերպով աշակերտները չմնան դպրոցում։ Խնդրում ենք հորդորել տնօրեններին, նաեւ Հրաչ Կարապետյանին ենք կոչանում, կրթության վարչության պետին, որ հրահանգի բոլոր դպրոցներին, որ ոչ մի դուռ չփակվի։ Գյումրիում ցույցերը շարունակվում են ցուցարարների շարքերն էլ գնալով համալրվում հանրապետությունում զարգացող իրադարձություններին գնահատական է տվել Հայաստանի Հանրապետական Կուսակցության Գյումրի 2 շրջանային կազմակերպության նախագահ Սուկյաս Ավետիսյանը, մատնանշել, որ ստեղծված վիճակից կա 2 ելք։ Հայաստանի ժողովրդը ապացուցեց, որ Հայաստանը ժողովրդավարական ուղով է ընթանում առաջ, որտեվ ժողովրդի կարծիքը հաշվի առնվեց եւ ամենակարևորը հաշվի առավ երկրի վարչապետը, որը դուրս գալով
բազում հանգամանքներից որոշում կայացեց, որ սպարագան ճիշտ է հրաժարական տալը, որպեսզի իզուր տեղը չշիկանա մթնոլորտը։ Եկել ենք այնպեսի մի պահի ենք ասել, որ մենք ունենք այս սպարագան երկու լուծում։ Մեկը, որ արդեն երկրի նախագահն այսօր առավոտ հայտարարեց, որ քաղաքական երկխոհության է արդեն կանչում բոլոր և խորհրդարանական և նաև արտախորհրդարանական քաղաքական ուժերին, այսինքն այդ քաղաքական երկխոհության արդյունքում պետք է ունենանք քաղաքական հստակ համաձայնեսված դիրքորոշում քաղաքական ուժերի, որի արդյունքում գործող ազգային ժողովը կնդրի վարչապետ կձևավորվի կառավարություն, անենք ուզենք քաղաքական համաձայնության կառավարություն, ինչ ուզում է լինի, բայց պետք է ձևավորվի կառավարություն հստակ ծրագրով, որպեսզի մենք չխատարենք մեր երկրի զարգացման գործընթացը, այլապես մենք խատարում ենք այդ գործընթացը։ Երկրորդ տարբերակը, եթե չի կայանում քաղաքական երկխոսությունը, ապա այս դեպքում նորից քաղաքական երկխոսության արդյունքում գործող պարլամենտը ծրում են և կայացնում են արդահերթ պարլամենտական ընտրություններ իրականացնելու որոշում, որտեղ այլ տարբերակ չկա, այսինքն մենք չպետք է տարվենք ամբողջովարությամբ, եթե ժողովրդավարություն, ուրեմն պետք է հսկա ժողովրդավարական տարերով մենք առաջ շարժվենք։ Հիմա թե որևիցե մեկի դուրը կգա, որևիցե մեկ քաղաքական ուժի դուրը կգա, թե չի կա, դա այլ բան է, դա իրենց խնդիրն է, բայց մենք իրավունք չունենք այն խնդիրները, որ մեր երկրում մենք իրականացրել ենք և ուզում ենք տանել առաջ, մենք իրավունք չունենք որևիցե մեկի կամքով տանենք։ Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությունը տարածել է հայտարարություն, որում ասված է. Ժողովրդական շարժման արդյունքում Հայաստանում ստեղծվել է մի իրավիճակ, որն արդեն օրեր շարունակ լարվածության մեջ է պահում ողջ հասարակությանը։ Բարեբախտաբար մինչ այս պահը հնարավոր է եղել խուսափել իրավիճակի հանգուցալուծման վատթարագույն տարբերակներից։ Անցնող օրերի ընթացքում հայ հեղափոխական դաշնակցությունը հետևողական ջանքեր է գործադրել համախոհության ձևավորման, երկխոսության միջոցով երկրի ու ժողովրդի շահերից բխող ընդունելի և ողջամիտ լուծում գտնելու ուղղությամբ։ Այսպես սակայն երկար չի կարող շարունակվել, կարող են առաջանալ լուրջ մարտահրավերներ։ Համոզված ենք, որ ստեղծված իրավիճակը պետք է հանգուցալուծվի բացառապես սահմանադրականության և օրենքների շրջանակներում։ Հաշվի առնելով առկա իրավիճակը, հայտարարում ենք քաղաքական կոալիցիային մեր մասնակցության դադարեցման մասին։ Առայդ ազգային ժողովը պետք է ընտրի ժողովրդի վստահությունը վայելող վարչապետ, որի ձևավորված կառավարության մշակած պետության ներքին և արտաքին քաղաքականությունը ներառող ծրագիրը պետք է նպատակ հետապնդի լիցքաթափել ներքաղաքական լարվածությունը, հաղթահարել քաղաքական ճգնաժամը, հստակ առաջնահերթություններ նախանշելով երաշխավորել կուտակված խնդիրների լուծումը, լիարժեք ժողովրդավարական պայմանների ապահովմամբ նախապատրաստել և անցկացնել արտահերթ օրտարանական ընտրություններ։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Հայաստանում տեղի ունեցող բողոքի ակցիաներին միանալու մասին էին հայտնել ազգային ժողովի հոյիդայական պատգամավորներ Անդրանիկ Կարապետյանը և Սուրեն Մանուկյանը։ Ոստիկանությունը տեղեկացնում է, որ ազգային անվտանգության ծառայության հետ փոխգործակցությամբ Երևան Աթենքի փողոցում հայտնաբերվել և բերման է ենթարկվել Գարեգին Չուկասյանը։ 57-ամյա Չուկասյանը հետախուզվում էր 2016 թվականի հուլիսից զանգվածային անկարգություններ կազմակերպելու հատկանիշներով, խափանման միջոցը կալանքն է։ Վարչապետի պաշտոնակատար Կարեն Կարապետյանն ընդունել է Հայաստանում ԱՄՆ արտակարգ և լիազոր դեսպան Ռիչարդ Միլսին։ Զրուցակիցները քննարկել են Հայաստանի ներքաղաքական իրավիճակին առնչվող մի շարք հարցեր։ Կարեն Կարապետյանը կարևորել է ներքաղաքական խնդիրների լուծումը երկխոսության, սահմանադրական ճանապարհով և շնորհակալություն հայտնել ԱՄՆ կառավարությանը այս հարցում արտահայտած դիրքորոշման համար։ Դեսպան Միլսը կրկին վերահաստատել է ԱՄՆ կառավարության դիրքորոշումը և շեշտել, որ բոլոր գործընթացները պետք է տեղի ունենան սահմանադրության համաձայն։ Ավելացրել է, որ քաղաքական իրավիճակի կարգավորման համար երկխոսությունն այլ ընտրանք չունի։ Երկխոսության կոչով ևս մեկ անգամ դիմել է Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը։ Խոսնակ Հեդեր Նյուարթը կոչ է արել կառուցողական դիրքորոշում որդեգրել և իշխանության խաղաղ փոխանցումը իրականացնել Հայաստանի սահմանադրությամբ ամրագրված կարգով և օրենքի գերակայության սահմաններում։ Նյուարթի խոսքով Միացյալ Նահանգներն ակնկալում է սերտորեն համագործակցել նոր կառավարության հետ, հաշվի առնելով ընդհանուր շահերի բազմաթիվ ոլորտներն ու ուղղությունները։ Thank you.
Միացյալ Նահանգների դեսպանությանը հայտնի է դարձել, որ որոշ լրատվամիջոցներում տեղ են գտել Հայաստանի քաղաքացիների համար ԱՄՆ մուտքի վիզայի պահանջների փոփոխության մասին սխալ տեղեկություններ։ Այս մասին հայտնում են Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանությունից։ Վիզայի պահանջների որևէ փոփոխություն չի եղել, իսկ տեղեկատվության աղբյուրի հղումը պարունակող այս հաղորդումները չեն համապատասխանում իրականությանը։ Վիզաների մասին ճշգրիտ տեղեկատվություն կարող եք գտնել ԱՄՆ դեսպանության կայքում, ասվում է հաղորդագրությունում։ Դալասի տնտեսական և կենցաղային պարագաների խանութի մոտ հրազոկության հետևանքով երկու ոստիկան ու քաղաքացիական անձինք են վիրավորվել, միջադեպի այլ մանրամասներ հայտնի չեն։ Ռուսաստանի Սվերդլովսկի շրջանում ուղևորատար ավտոբուսը շրջվել։ Նախնական տեղեկություններով վարորդը ծանոթ չի եղել տեղանքին, կորցրել է մեքենայի կառավարումը, որի պատճառով էլ ավտոբուսը դուրս է եկել երթևեկելի գոտուց և շրջվել։ 30 ուղևոր է եղել, տուժել են 4-ը։ Վերջին օրերին այս շրջանում վրաերթների թիվը մեծացել է, պատճառը նաև ուժեղ փոթորիկն ու քամին են։ Մոսկվայի հարավ-արևելքում բեռնատարը բախվել է երկու մարդատար մեքենայի, այնուհետև կողաշրջվել։ Վնասված մեքենաներից մեկը նույնպես շրջվել է, մեկ մարդ մահացել է, միջադեպի պատճառները պարզվում են։ Լիվերպուլ Ռոմա ֆուտբոլային հանդիպումից առաջ երկրպագուները զանգվածային անկարգություններ են կազմակերպել, մասնակիցներից մեկին դանակահարել են, նա տեղափոխվել է հիվանդանոց։ Մարիա Ռաքելյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Գյումրու ծննդատան նոր տնօրենի աթոռը զբաղեցրած Արմինե Էլբակյանի ու աշխատակազմի միջև հարաբերությունները լարված են։ Տնօրենի նշանակման առաջին իսկ օրվանից աշխատակազմը բողոքում է ու պահանջում բեկաներ որոշումը։ Ընդհանրապես ծանոթ չի մեր բնագավառին, պետք է գինեկոլոգ լինի, որպեսզի կարողանա ճիշտ կազմակերպել, այնպես որ մենք դեմ ենք։ Ինչքան տարիքս գումարվում է, ստաժս գումարվում է, այնքան ես վախենում եմ իմ գործից։ Եվ չգիտենալու գալ նստել գործին, դա չգիտեմ, դա աբսուրդ է։ Գյումրու ծննդատան տնօրենի պաշտոնը զբաղեցնելու համար 3 հայտ էր ներկայացվել։ Գրավոր ու բանավոր փուլը հաղթահարել հաջողվել էր 2-ին՝ ժամանակավոր պաշտոնակատար Լիաննա Աբրահամյանին ու Արմինե Էլբակյանին։ Երրորդ ժամկետում մարզպետը նախապատվությունը տվել էր երկրորդ թեկնածուին, ով ավելի հավակնոտ ծրագիր էր ներկայացրել։ Ծրագիրը արդեն քանի օր շրջանառվում է, հետևյալն է, որ մատուցել լրացուցիչ ծառայություններ, բարեկարգել տանիքը շենքային պայմաններ։ Դա շատ մեծ պատասխանատվություն է, պարտքերի լուծումը հետևյալն է, շատ արագ հրավիրվի աուդիտ, ներքին աուդիտ, հասկանանք, փորձենք հասկանանք, որտեղից են գոյացել պարտքերը և փորձենք հայթայթել միջոցներ պարտքերի փակելու համար։ Իմ հարցին, թե ինչով եք վստահվոր ծննդատուն այս դժվարին պայմաններից կարող է Արմինե Էլբակյանը իր ամփորձ վիճակով հանել, ասեց նա ներկայացրել է այնպիսի բիզնես ծրագիր, բիզնես ծրագիրը արդադրությանն է պետք, բիզնես ծրագիրը պետք է առևտրին, բայց ոչ ծննդատներին։ Բժիշկները չեն համակերպվում որոշման հետ, նրանք ասում են ոչ բավարար փորձով բժիշկը, որը մասնագիտությամբ նաև մանկաբարձ գինեկոլոգ չէ, չունի իրավունք ղեկավարելու ծննդատունը։ Ծննդոկրությունը ռազմավարական հիմնարկ է և համարվում է առաջի կոդի, ոչ մի հիվանդանոց 10 հոգի էլ միանգամից մահանա, այդ հիվանդանոցին ոչ մեկը պատասխանատվության չի ենթարկի, որովհետև դա մայրական մահացություն չի։ Պետությունը ինքն էլ գիտի, դա ինչ կարևոր օբյեկտ է և այդ կարևոր օբյեկտում փորձնական մարդկան չպետք է ուղարկեն։ Դա իրենց իրավունքն է, այո, իրանք իրավունք ունեն դեմ լինելու, բողոքելու, շարունակել բողոքները։ Այսպես հիմա որոշումը կայացված է, քանի որոշումը կայացված է, ես ստանձնել եմ իմ պաշտոնը։ Ծննդատան աշխատակազմը մտադիր է դիմել դատարան ու բեկանել տնօրենի նշանակման որոշումը։ Մենք կոլեկտիվով մի քիչ առաջ որոշեցինք, որ դիմելու ենք, ինչպես որ ընտացակարգն է, բողոքարկելու ենք, դիմելու ենք պետական
մարմիններին դատական process է սկսվելու, փողոքարկելու ենք մարզբետի որոշումը։ Փողոքելը իրենց իրավունքն է, կարող են դատական կարգով փողոքարկել մարզբետի որոշումը, բայց որ մարզբետի որոշումը իրավական հիմքերով հիմնավորված է, դա այդպես է։ Ես չունեմ ոչ մի բան, ցանկացած աշխատողի իրավունքն է փողոքարկել ցանկացած որոշումը։ Բուժհաստատության աշխատակազմը շարունակելու է բողոքելու պայքարել, որ Գյումրու ծննդատան ղեկավարումը հանձնվի Լիաննա Աբրահամյանին։ Հեղին Եմանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Այսօր ապրիլի 25-ին ժամը 16:30-ի սահմաններում Գյումրու քաղաքային մարզադաշտի մոտից շտաբուժօգնության մեքենայով Գյումրի բժշկական կենտրոնը տեղափոխվել 1991 թվականին ծնված Հմայակ Խաչատրյանը՝ պարանոցի հատվածում կտրած վնասվածքով։ Գիտակցությունը մթագնած է եղել, չի կարողացել պատասխանել բուժքրոջ հարցերին։ Վիճակը ծանր է, այս պահին վիրահատվում է։ Դեպքի մանրամասները պարզում են իրավապահները։ Մարզադաշտի դարբասների դիմացի բաց տարած կում այդ վիրավոր պաշգածեր, մեր հոգիմ էլ արդեն շորով երևի վերկը կաբել էր։ Մեզի տեսնելուց հետո ինքը թողեց գնաց, վերցրեցինք, նայեցի վերկը, վերկը մշակվավ, կապվեցինք, դրեցինք պատգարագին, տեղափոխեցինք արագ։ Վնասվածքը պարանոցի աջ կեսի շրջանում էր, կդրված 5 անգամ 1 սանտիմետր չափի արունահոսող վերկ էր։